Ես ամսի 8-ին մայիսին վարչապետ եմ դառել, չեմ հասցրել, թղթերը թերթեմ ուղղակի։ Հողերը տալիս ա, հողերը տալու ա, տալու ա, տալու ա, տավել, տալու ա, տվել ա, տալու ա։ Ինչ են ասում, ժողովուրդ ջան, որովհետև իրանք գիտեն, որ իրանք տվել պրծել են, ու իրանք տվել են շատ շուտ, դեռ 96 թվին են տվել։ Ուղղակի մեզ չեն ասել, որ իշխանությունը պահեն։ Այսօր բոլոր թղթերը հրապարակված է։ Ով ժաման, ով ուզում է, մտեք այդ բանակցությունները նայենք։ Մտեք բանակցությունները նայեք եւ տեսեք, թե մենք ոնց ենք եկել եւ Սյունիքի մարզը եւ Մեղրին փրկել ենք հանձնումից, որ Ռոբերտ Քոչարյանը իր հանցախմբի հետ պլանավորում էր Մեղրին հանձնել, առաջինը Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանն են իրանց կյանքով հետաձգել այդ պրոցեսը։ Իրանց կյանքով հետաձգել եւ հոկտեմբերի 27-ը արվել է Մեղրին հանձնելու կոնտեքստում։